Լոռու մարզային վարչության ենթակա ստորաբաժանումներում օպերատիվ տվյալներ էին ստացվել, որ մարզի տարբեր բնակավայրերում պահում կամ կրում են ապօրինի զենք-զինամթերք, ձեռք են բերում պահում օգտագործում և իրացնում են թմրամիջոցներ։ Տեղեկությունների հիման վրա ոստիկանությունում հարուցված քրեական գործի շրջանակներում դատարանի որոշմամբ քրեական ոստիկանության և Լոռու մարզային վարչության ու ենթակա ստորաբաժանումների ծառայողները փետրվարի 24-ին խուզարկություններ կատարեցին Վանաձոր, Ալավերդի, Թումանյան, Ստեփանավան, Տաշիր, Սպիտակ քաղաքներում, ինչպես և Գուգարք ու Մարգահովիտ գյուղերում։ Միջոցառումները արդյունք տվեցին։ Հայտնաբերվեցին 4 ատրճանակ, ինքնաշեն, ինքնաձիգ, որսորդական հրացան, տարբեր տրամաչափի և հրազենների 126 փամփուշտ, նռնակ, նռնակի պայթուցիչ, սառը զենք, մահակ, պլաստմասե տարաներով վառոդ, մեթադոնի լուծույթ, հոգեներգործուն հաբեր, 300 գրամից ավելի մարիխուանայի նմանվող զանգված և այլն։ Բացի այդ, հայտնաբերվեցին մեքենայի մասեր ու տնտեսական ապրանք, որոնք նախնական տվյալներով գողացված են։ Խուզարկությունից հետո քրեական ոստիկանության, Լոռու մարզային վարչության ու ենթակա ստորաբաժանումների ծառայողները, ինչպես և մարզը սպասարկող ճանապարհային ոստիկաններն ուժեղացված ծառայություն իրականացրին Լոռիում, հայտնաբերելով 22 գրամից ավելի մարիխուանայի նմանվող զանգված, սառը զենքեր, մահակներ և այլն։ Ուժեղացված ծառայության ընթացքում բերմանը ենթարկվել 52 անձ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Փետրվարի 17-ին ոստիկանության Արաբկիրի բաժնում ահազանգ ստացվեց բնակարանային գողության վերաբերյալ։ Քաղաքացին զանգահարել էր 102 և հայտնել, որ մտել են Արաբկիրի փողոցի մի առանձնատուն և տարել տեսախցիկներ։ Մեկնած ոստիկանները նախ պարզեցին որոշ կարևոր մանրամասներ. արտերկրում ապրող տանտերերը, որ տեսահսկող սարքեր էին տեղադրել և համացանցով հսկում էին տունը, նկատել էին, որ տեսախցիկներն անջատված են։ Զանգահարել էին Երևանում ապրող իրենց վստահորդին և խնդրել, որ ոստիկան հաղորդում տա։ Վերջինս էլ անմիջապես զանգահարել էր 102։ Փաստի արդիվ հարուցվեց քրեական գործ, որի շրջանակներում ձեռնարկած հետախուզական միջոցառումների արդյունքում Արաբկիրի ոստիկանները կասկածվողի վերաբերյալ տվյալներ ստացան։ Մնաց գործի տեխնիկական մասը։ Նույն օրը երեկոյան ժամը 8-ին մոտ բնակարանային գողություն կատարելու կասկածանքով ոստիկանության Արաբկիրի բաժին բերման ենթարկվեց 36-ամյա մի տղամարդ։ Նույն փողոցում բնակվող տղամարդը ներկայացվեց Արաբկիրի քնչական բաժին և ոստովանեց, որ ինքն է բացել դրկիստների Եվրոդուրը, մտելու պատերից գողացել 2 տեսախցիկ։ Գողոնը հայտնաբերվել է, տղամարդը ձերբակալվել, դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Փետրվարի 15-ին ցերեկը ժամը 2-ին Մասիսի ոստիկանները Արևաբույր գյուղից բերման են ենթարկել 51-ամյա մի տղամարդու։ Կասկածանքը թմրանյութ ձեռք բերելը, պահելը, օգտագործելն ու իրացնելը։ Հետագա միջոցառումների արդյունքում գրեթե բոլոր տարբերակներն էլ հաստատվեցին։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց ապակյա 3 տարա, 3-ն էլ լցված մարիխուանայի նմանվող զանգվածով, համապատասխանաբար 124, 108 և 105 գրամ քաշերով։ Ոստիկանները նաև տեղեկություն ունեին, թե թմրանյութն ինչու է լցված 3 տարբեր տարաներում։ Տղամարդը հավատացրեց, որ ապակի առաջին տարայի պարունակությունն իր հողամասում աճեցրած կանեփից քաղած ու պատրաստած զանգված է։ Իսկ ըստ ոստիկանների օպերատիվ տվյալների, մյուս 2 տարաները տղամարդը գնել էր համագյուղացուց և դրանցից մեկը պիտի փոխանցեր այլ անձի։ Հարուցվել է քրեական գործ, որի շրջանակներում դատարանի որոշման հիման վրա փետրվարի 17-ին խուզարկություն է կատարվել 51-ամյա տղամարդու Արևաբույրում գտնվող տանը։ Նույն թմրամիջոցի որոշ քանակ հայտնաբերվել է նաև Բաքում դրված անսարք սառնարանի միջից։ Հայտնաբերված զանգվածներն ուղարկվել են դատաքիմիական փորձաքննության, դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Մեղրի քրեական հետախույզները հանցագործության վերաբերյալ ստացել էին օպերատիվ տվյալ, որն իրացրին փետրվարի 25-ին։ Մեղրի Ալվանք ճանապարհին նրանք կանգնեցին Միցուբիշի Մագնիշի մի մեքենա, հիմնավոր կասկած կար, որ Ագարակ քաղաքի բնակիչ 43-ամյա վարորդը թմրանյութ ունի։ Զնությամբ հայտնաբերվեցին պոլիթելենային փաթեթներ լցված 3720 տուփ իրանական ծխախոտով, նաև մեկ թափանցիկ տոպրակ մոտ 13 գրամ քաշով մարիխուանայի նմանվող զանգվածով։ Մեքենան տեղափոխվել բաժնի պահպանվող հատուկ տարածք, իսկ բերման ենթարկված վարորդը խոստովանել է, որ ծխախոտն ու թմրանյութն իրենն են, այն իրանական կողմից սահմանի այս կողմն է նետել իր ծանոթը։ Նշանակվել է տոքսիկոքիմիական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։
Martunii քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տվյալներ թմրամիջոց պահելու, օգտագործելու եւ իրացնելու վերաբերյալ։ Փետրվարի 21-ին երեկոյան ժամը 10-ի կողմերը ներքին Գետաշեն գյուղի միջնակարգ դպրոցի մոտից նրանք բերման են ենթարկել նույն գյուղի բնակիչ 22 եւ 28 տարեկան երիտասարդների, վերջինիս վարած Lexus-ով հանդերձ։ Մեքենայի զննությամբ ոչինչ չի հայտնաբերվել, իսկ 22-ամյա երիտասարդի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգվածով փաթեթ։ Նա հայտնել է, որ թմրամիջոցն իրենն է, կանեփը քաղել է անցած տարվա աշնանը վայրաջ բույսերից։ Նա ստիպված էր նաև ընդունել, որ նույն մեքենայում իր մոտ եղած կաթուցիչի մեջ լցնելով ինքն օգտագործել է թմրամիջոցը, նաև հյուրասիրել 28-ամյա ընկերոջը։ Նշանակվել է դատաքիմիական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Փետրվարի 23-ին ժամը 21:30-ին Պարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկաններն Աջափնյակ վարչական շրջանում ծառայություն իրականացնելիս կանգնեցրել են Nissan Magnishi մի մեքենա։ Մինչ ոստիկանները կմոտենային, ուղևորն իջել է մեքենայից ու փախել, վազելիս մեկը մյուսի հետևից նետելով լուցկու տուփեր ու փաթեթներ։ Կարճ հետապնդումից հետո Պարեկները բռնել են նրան։ Ի վերջո ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով ոստիկանության մաշտոցի բաժին բերման են ենթարկվել 25-ամյա ուղևորն ու Նիսանի 32-ամյա վարորդը մեքենայով հանդերձ։ Տարածքի զննությամբ հայտնաբերվել են լուսկու տուփեր, որոնց մեջ դեղնականաչավուն զանգվածներ կային, ընդհանուր 132 գրամ։ Ըստ բերման ենթարկվածների հայտնաբերվածը շոկո տեսակի թմրամիջոց է։ Նշանակվել են տոքսիկոքիմիական ու դատաքիմիական փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Բարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկանները շարունակում են հասարակական կարգի պահպանման ու ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման ամենօրյա միջոցառումները։ Փետրվարի 21-ից 28-ին իրականացված ծառայության արդյունքում Բարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 2147 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 198 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ թափ վիճակում մեքենավարող 166, առանց վարորդական վկայականի 238, 71 տրանսպորտային միջոց շահագործվել է հաշվառման համարանիշերը սահմանված տեղում չփակցված, 10 ժամկետանց ժամանակավոր համարանիշերով, 1-ը փոխարինված համարանիշերով, 36-ը ստանդարտին չհամապատասխանող հաշվառման համարանիշերով, 17-ը անընթեռնելի համարանիշերով, 9-ը փակված համարանիշերով, 238-ը առանց ապա պայմանագրի։ Բացի այդ, Բարեկները հայտնաբերել են 2 հետախուզվողի, ինչպես եւ տարբեր հանցագործություններ կատարելու կասկածանքով ոստիկանության Երևան քաղաքի վարչության տարածքային ստորաբաժանումներ բերման են ենթարկել 63 անձի, բացահայտելով հանցագործության դեպքեր, որոնց առանձին կանդրադառնանք։ Հասարակական կարգի պահպանման ու ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման ուղղված միջոցառումները կրում են ամենօրյա բնույթ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները փետրվարի 21-ից 28-ը մարզերում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 5289 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 80 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ թափ 71 առանց վարորդական իրավունքի վկայականի 12 անձ, 83 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 68-ը թաղանթապատված դիմապակիով, 3-ը առանց համարանիշերի, 65-ի համարանիշերը փակցված են եղել ոչ սահմանված հատվածում։ Բացի այդ, 235 վարորդ տուգանվել է վարելիս ծխելու համար։ Նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հայտարարում է Պարեկային ծառայությունում պաշտոնի նշանակվելու նպատակով ոստիկանության կրթահամալիրում ուսուցման համար միասնական ընդունելություն մրցույթ։ Ընդունելության համար կարող են դիմել ինչպես ոստիկանության ծառայողները, այնպես էլ առնվազն միջնակարգ ընդհանուր կրթություն ունեցող Հայաստանի Հանրապետության 18-ից մինչև 35 տարեկանային քաղաքացիները, որոնք իրենց անձնական հատկանիշներով, առողջական վիճակով և ֆիզիկական պատրաստականությամբ ունակ են կատարելու ոստիկանության ծառայողի պարտականությունը։
հարաբերությունները։ Ոստիկանության ծառայող չհանդիսացող անձանց ընդունելությունն իրականացվում է նախնական մասնագիտական կրթական ծրագրով։ Ուսուցումն իրականացվում է արկա ուսուցման ձևով պետական պատվերի շրջանակներում անվճար։ Նախնական մասնագիտական կրթական ծրագրով սովորողները ոստիկանությունում ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 3-րդ հոդվածի առաջին մասի համաձայն համարվում են ոստիկանության ծառայողներ եւ նրանք ուսման ողջ ժամանակահատվածում ստանում են վարձատրություն Հայաստանում նվազագույն ամսական աշխատավարձի չափով։ Ոստիկանության ծառայողների մրցույթն իրականացվում է լրացուցիչ կրթական ծրագրով։ Ուսուցումն իրականացվում է արկա ուսուցման ձևով անվճար։ Լրացուցիչ կրթական ծրագրով սովորող ծառայողները ուսման ողջ ժամանակահատվածում ստանում են ուսման նպատակով գործուղված ոստիկանության ծառայողների համար օրենքով սահմանված աշխատավարձ։ Ուսուցման տևողությունը 5 ամիս է։ Շրջանավարտներին շնորվում են ոստիկանության կոչումներ եւ նրանք նշանակվում են Հայաստանի ոստիկանության Պարեկային ծառայության պաշտոններում։ Ծառայության վայրերը՝ Տավուշի, Արագածոտնի, Կոտայքի, Գեղարքունիքի մարզերը։ Դիմողների փաստաթղթերն ընդունվում են Հայաստանի ոստիկանության կրթահամալիրում՝ քաղաք Երևան, Ծովակալի Սակովի պողոտա 29, սույն թվականի փետրվարի 28-ից մինչև ապրիլի 15-ը ներառյալ, բացի շաբաթ եւ կիրակի օրերից՝ ժամը 9-ից 13-ը եւ 14-ից 16-ը։ Ոստիկանության ծառայողները մրցույթին մասնակցելու համար զեկուցակները պետք է ներկայացնեն սույն թվականի փետրվարի 28-ից մինչև ապրիլի 15-ը ներառյալ։ Ընդունելության համար պահանջվող փաստաթղթերի ցանկի, ընդունելության եւ մրցույթի պայմանների մասին մանրամասն տեղեկությունների համար կարող եք այցելել ոստիկանության կրթահամալիրի պաշտոնական կայք www.edupolis.am կամ զանգարել հետեւյալ հեռախոսահամարներով 010-77-80-33 ոստիկանության կրթահամալիր, 011-58-49-71 ոստիկանության կադրային քաղաքականության վարչություն և 010-59-40-12 արդարադատության նախարարություն։